Հայաստանի Հանրապետության վարչապետի Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը ժամանել է Սանկտ-Պետերբուրգ մասնակցելու Եվրազոսի միջպետական խորհրդի և ԱՊՀ անդամ երկրների կառավարությունների ղեկավարների հերթական միսին։ Կառավարական պատվիրակության կազմում են կառավարության աշխատակազմի ղեկավար Դավիթ Սարգսյանը, ֆինանսների նախարար Սիգրան Անդավչյանը, արտաքին գործերի, էկոնոմիկայի, ֆինանսի նախարարների տեղակալները։ Նշենք, որ Եվրազեսին Հայաստանը, Մոլդովան և Ուկրաինան ունեն դիտորդի կարգավիճակ, կառույցի անդամ են Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Ղրղստանը, Տաջիկստանը, Ուզբեկստանը։ Ավարտվեց կառավարությունների ղեկավարների մակարդակով անցկացվող Եվրազեսի միջկառավարական խորհրդի միտքը։ Ողջույնի խոսքով հանդես եկավ նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Несмотря на то, что мы являемся наблюдателем, мы достаточно энергично и активно работаем со всеми комиссиями, рабочими группами в рамках Евразес, а также в антикризисном фонде и в Центре высоких технологий. В рамках антикризисного фонда мы представили ряд проектов для обсуждения. Прежде всего, это проект завода «Армэлектромаш» и завода «Найрит». На наш взгляд, эти проекты имеют региональное значение, и в этих проектах могут быть заинтересованы и страны-участники Евразес. В рамках Центра высоких технологий уже с Российской Федерацией реализованы конкретные проекты. Мы создали в Армении учебный центр, который начал функционировать. Недавно мы с российскими коллегами осуществили открытие этого центра, и мне кажется, что этот опыт может быть полезен для наших коллег.